որ եւ որ ծո եւ օկուին սրբո ամեն հովիվ քաչ հովիվ բարի եւ հավիդենական նայե եւ եգուր օկնե կուփանավոր հոդիտ որկու շուրջդ հավաքեցիր ու քթուտ յամփտ որով հետեւ քութի մածդ գանկնած քու որմուտ յանադ եւ քթուտ յանադ գսպասենք դեր օրհնե փոլորը իմաստնացուր ամենքը ամենքը լուսավորե եւ փոլորին բարգեւե երգնքի արքայությունդ որով հետեւ տունես գյանքին դերը որմած աստված եւ քեզի գվայելեն փարքը իշխանությունն ու բադիվը աժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն բարի լույս բարի արավոտ Սիրելի քույրերը եղբայրներ ողջունենք ձեզ Դեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանից Արաքելական Եկեղեցած եղբայրության հոգևոր անուններով Եպարքուդանք այս նոր օրվան համար այս օրհնյալ գիրակին համար եւ մեր աղոթքն է որ այս օրհնյալ օրվան մեջ ստանանք ազո օրհնությունները եւ երախտագիտության գիտակցությամբ ուվինք մեր գտնված եկեղեցիները, խոստվանինք մեր մեղքերը, հաղորդվինք անոր Սուրբ Արյան և Մարմին հետ, ստանալով բժշկություն, թեթևություն, հանգստություն։ Այսօր պիտի ընթերցեմ հետևյալ խորակրով հատվածը։ Հավատացյալներ պետք է զորակցին իրարու։ Չնմանինք անոնց, որոնք թիգունք չգեցան բողոս արակյալին իր թադավարության ժամանակ, այլ փոլորնա զինք լկեցին, 2 Տիմոթեոս 4:16, ոչ այլ նմանինք թե մասին, որ այս աշխարը նախընտրելով զինք լկեց և Թեսախոնիկե գնաց, երբ ան հալազանքի գենտարգվեր 2 Տիմոթեոս 4:10, այլ նմանինք Դիմոթեոսին, որ սրդագիցներ Արաքյալին եւ որ օգնեց անոր ինչպես զավակը պետ միդիոկներ իր հոր նմանինք Եպաֆրոդի դոսին որ հոգած Արաքյալին գարիկները եւ որ Քրիստոսի ավետարանին համար աշխատեցավ ու բայկարեցավ Արաքյալին գողքին երբ ոս Արաքյալ գենթարգվեր նեղության ու հալածանքի վիհիշետ է ինչպես աստված որ գմխիտարե սրդապեկները դիդոսի կալովը զինք մխիտարեց։ Սիրելի հավատագից եղբայր և քույր, չես ուզել լալ դիդոսմը, որ միջոցով աստված հասնի սրդապեկներուն, անոնք լան ազո զավակները թե ոչ։ Չես ուզել նմանիր սաբուղի որդին Հովնատանին, որ Դավիթի կողքին գեցավ, երբ վերջին սաստիկ հալածանքներու գենթարգվեր սաբուղին կողմէ։ Իրենք զիրենք Քրիստոսի հավատացյալ նկատողները շատ են, բայց Քրիստոսի հետևողները քիչ։ Հիսուս չուրախանար, երբ իր սիրուն մասին կխոսինք, այլ ուրախանար, երբ արիք կուտանք, որ մեր գործերը իրենք խոսին իր սիրուն մասին։ Այսօրվա մեր սովորիք տաս հետևյալն է սիրներ, երբ աշխարհ գրնակ դարձնե հավատացյալներուն, անոնք պետք է երես դարձնեն իրարու։ Ձեզ գմախտենք խաղաղ, բարի, օրհնյալ գիրակի, Թուհասուզով օրհնությունը և բահբանությունը ձեզի հետ լլա, ուր որալ գտնվիք, առողջ մնաք, ուրախ մնաք և Աստծո պաշտպանության տակ մնաք։